Բարևձեզ, մենք Մեդիա Կենտրոնում ենք կրկին, ես Կարինե Իոնեսյանն եմ։ Շարունակում ենք մեր հանդիպումները տարբեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ եւ այժմ մեր հյուրն է Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը։ Հիշեցնենք, որ ընտրություններից առաջ Աշոտ Մելիքյանը մեզ մոտ հյուր էր եւ ասաց, որ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեում գործում էր թե հեռախոսակից, որտեղ տարբեր հեռախոսազանգեր կարող են ընդունվել ընտրությունների ընթացքում։ Պարոն Մելիքյան, կուզեի անդրադառնալ հենց այդ հեռախոսազանգերին, ինչպիսի արձագանքներ են եղել, քանի հեռախոսազանգ եք ստացել և ընդհանուր առմամբ ինչ խախտումներ եք արձանագրել այս ընտրությունների ընթացքում։ Շնորհակալություն, անկեղծ ասած, հեռախոսազանգերը, ահազանգերը այդքան էլ շատ չեն եղել, և ես դա պայմանավորում եմ ոչ թե նրանով, որ ճնշումներ լարվողների վրա չեն եղել, այլ ուղղակի հիմա արդեն, երբ տեխնոլոգիաները այսպես զարգացել են և լրագրողները կարողանում են միանգամից իրենց հենց լրատվամիջոցների խողովակներով օպերատիվ կերպով տեղեկացնել հանրությանը և բոլորին, սա է երևի թե պատճառը, որ ավելի շատ մենք նույնպես, ինչպես և շատերը, այդ ահազանգերին ծանոթանում ենք հենց լրատվամիջոցներից, օնլայն ռեժիմով, և այդտեղից վերցնելով տեղեկությունները ստուգում ենք, ճշտում ենք, և այն, ինչ որ ես հիմա կասեմ, դա խիստ նախնական է իհարկե, որովհետև դեռ հաշվարկներ են գնում, լրագրողները դեռ աշխատում են, դեռ կարող են կոնֆլիկտներ լինել, աստված մի առասցե, և այն տվյալները, որոնք որ մենք հավաքեցինք, դեռ պահանջում են ճշգրտումներ, որովհետև շատ ժամանակ ուղղակի ինֆորմացիան գալիս էր, որ այսինչ տեղամասում լրագրողի հանդեպ ուրեմն ճնշում են գործադրել, առանց լրատվամիջոցը նշելու, առանց լրատվամիջոցի ներկայացուցիչի անուն ազգանունը նշելու, և այդ ամենը ճշտել ժամանակ է պահանջում, էլ չեմ ասում, որ լինում էին դեպքեր, երբ ուղղակի ստացվում էր, որ այդ ինֆորմացիան չէր համապատասխանում իրականությանը, կամ էլ հաճախ մենք արձանագրել ենք, որ դա ամենևին էլ լրագրողական գործունեության խոչընդոտում չի եղել։ Մասնավորապես մենք ստացանք մեր գործընկերներից մեկից մի ինֆորմացիա, որ լրագրողի գործունեությանը խոչընդոտել են դատարաններից մեկում, բանից պարզվել է, որ երբ որ մենք այդ ազգավորության հետ խոսում ենք, բանից պարզվում է, որ ինքը ընդամենը դժգոհ է, որ իր կողմից նկատված խախտումը հանձնաժողովի նախագահի կողմից չի արձանագրվել։ Մի բան, որը որ ամենևին էլ լրագրողի գործառույթների մեջ չի մտնում, առաքելության մեջ չի մտնում, ֆունկցիաների մեջ չի մտնում, մենք բազմիցս ասել ենք, որ լրագրողը, եթե նույնիսկ նա ներկայացնում է ընդդիմադիր լրատվամիջոցին և ինչ-որ կուսակցությանն է հարում, ինքը պետք է լրագրողական գործունեությամբ զբաղվի և ոչ թե այդ գործունեությունը փոխի քաղաքական գործունեությամբ։ Ընտրախախտումները նկատել և պահանջել արձանագրել կարող է դիտորդը, կարող է վստահված անձը, լրագրողի գործառույթը այդտեղ այդ խախտումները նկատելն է, իր մոտ արձանագրելն է և արտացոլելն է հենց նյութում։ Այնպես որ այսպեսի դեպքեր են եղել։ Իսկ իրական սահմանափակումներ եղել են լրագրողների գործունեության, թե կարելի է օրինակներով։ Ուրեմն առաջին և գլխավոր լավ լուրը այն է, որ այս ընտրությունների ժամանակ ֆիզիկական բռնություններ չեն արձանագրվել լրագրողների նկատմամբ։ Սա վերջին մի քանի ընտրությունների առումով կարելի է համարել դրական իհարկե ինֆորմացիա, որովհետև և նախագահական ընտրությունների ժամանակ, և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների, և անցած տարվա խորհրդարանական ընտրությունների ժամանակ մենք արձանագրեցինք բռնության դեպքեր, ուրեմն այս ընտրությունների ժամանակ բռնություն մենք չենք արձանագրել։ Եթե ես հիմա սխալվում եմ և ինչ-որ մի բան բացեմ թողել, կարծում եմ, որ
մեր թեժգիծը շարունակում է եւ շարունակելու է գործել, մեր հեռախոսները ինֆորմացիայի համար ազատ են եւ ինձ կարող են իմ գործընկերները կամ այլոք շտկել իմ ասածը եւ ինֆորմացիա տրամադրել, եթե եղել են այդպիսի դեպքեր ֆիզիկական բռնության։ Համենայն դեպս այս պահի դրությամբ մենք չունենք արտադրված այդպիսի դեպքեր։ Մյուս կողմից մենք պետք է ասենք, որ 6-7 դեպքեր են արձանագրվել եւ ճշտվել, համենայն դեպս նախնական այդ ճշտման աշխատանքները կատարվել են, բայց մենք դեռ շարունակելու ենք իհարկե այդ աշխատանքը։ 6-7 դեպքեր են եղել եւ մենք ակնհայտորեն դա կարող ենք ճնշում համարել, երբ նո ասենք ասպարես Գյումրի օրաթերթի եւ ասպարես ԵՄ-ի ներկայացուցիչի աշխատանքը փորձել են խոչընդոտել, հետո գողացել են այն լիցքավորող սարքը, կամ Ազատություն ռադիոկայանի թղթակցի ուրեմն կամերային պահել են եւ հրել են, որպեսի չնկարի, եւ բազմաթիվ այսպիսի սպառնալիքներ կտամ, գլուխդ կջարդեմ եւ այլն, ինչ գործ ես այստեղ ինչի ես նկարահանում, եւ դա հիմնականում արել են այդ թաղի ուրեմն այսպես կոչված հարց լուծողները, հա, եւ ծեր գործընկերները նշում էին, որ այս ընտրությունների ժամանակ հոգեբանական ճնշումներն են ապրել։ Այո, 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 դա կար, դա կար, բայց կարծես թե այսպես հոգեբանական ճնշում գործադրելով հանդերձ այնուամենայնիվ բանը չէր հասնում նրան, որպեսզի լրագրողները ասենք թողեին եւ լքեին այդ ընտրատարածքը եւ իրենց գործառույթները չկատարեին։ Ես դա վերաբերում եմ նաև նրան, որ մեր գործընկերները, լրագրողները արդեն բավականին սովորել են այսպես դիմակայել այդ խոչընդոտներին, դիմակայել դժվարություններին եւ այնուամենայնիվ իրենց գործը մինչեւ վերջ կատարել։ Այն դեպքերում, երբ այդպիսի ուրեմն ճնշումներ են, նույն հոգեբանական ճնշումները, որ եղել են, դա չի ստիպել որպես կանոն չի ստիպել լրագրողներին թողնել այդ վայրը եւ չկատարել իրենց գործը։ Այնպես որ այսինքն լրագրողները լիարժեքորեն վերահսկել են ընտրական գործընթացները, կարող ենք այդպես ասել։ Այ դուք էլ վերահսկելու այդ բարակապակցությունը օգտագործում եք, կարծում եմ, որ լրագրողները պետք է ամբողջովին եւ օբյեկտիվորեն լուսաբանեն այդ գործընթացը, եւ ես համարում եմ, նաեւ հետեւելով օնլայն ռեժիմով տասնյակ լրատվամիջոցների, կարող եմ ասել, որ ստացել եմ ամբողջական տպավորություն գործընթացի մասին, եթե առաջ շատ դժվար էր պատկերացնել, թե ինչ մտնոլորտում է ընթանում այդ ընտրությունները, թե ինչպես էին այդ թաղային հեղինակությունները կառավարում գործընթացը, ազդում գործընթացի վրա, ապա ինձ թվում է հենց այս ընտրությունների ժամանակ լրագրողների շատ այսպես օպերատիվ եւ համառ աշխատանքի շնորհիվ հասարակությունը կարող է այսպես կողքից իրեն նայել եւ տեսնել, թե ինչպիսի ընտրություններ են մեզանում տեղ ունենում։ Իսկ այդ տպավորությունը իսկապես մոխկալի է։ Ես իմ մոտ այն տպավորությունն է, որ ընտրությունները բացահայտում են մեր հասարակության վատագույն կողմերը, կամ մեր հասարակության վերկայացուցիչ այդ ընտրող մասայի վատագույն ուրեմն կողմերը, եւ ցավոք կարծում եմ, որ այդ իրավիճակում մարդիկ գիտակից այսպես ընտրություն էլ չեն կատարում, այստեղ գնում է կլանային ներանձնական շահագրգռվածության այդ ընտրակաշարքների եւ այլն, եւ այդ մի քանի կոպեկի համար կամ մի փոքր այսպես մեկին լավություն վատություն անելու համար կարծես պատրաստ են մարդիկ իրար կոկորդ կրծել։ Շատ շատ վատ տպավորություն թողեցին դրա այս ընտրությունները, այդ պահվածքը բակային հեղինակությունների
Եվ կարծում եմ, որ այդ պայմաններում մեր գործընկերները բավականին, այսպես կգնում եմ, համառորեն և բավականին ակտիվորեն կատարելով իրենց առաքելությունը, այնուամենայնիվ լուսաբանեցին և տպավորություն ստեղծեցին, թե ինչպիսին էր այդ ընտրությունները։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, հիշեցնեմ, որ մենք մեդիա կենտրոնում ենք, քննարկում ենք լրագրողների գործունեությունը ընտրությունների ընթացքում, ինչպիսի խոչընդոտների առաջ են կանգնել և ընդհանրապես ինչպես են աշխատել ընտրության օրը։ Մենք շարունակելու ենք ուղիղ միացումները, հետևեք մեզ։